Artur Khachatryan, Հանրային հեռուստաընկերություն, հարցը սկսանքն է ուղղել Ավստրիայի արտաքին գերատեսչության ղեկավարին, պարոն նախարար, Արցախյան երկրորդ պատերազմից հետո հանրապետությունում առկա են մի շարք հումանիտար բնույթի խնդիրներ, խոսքն առաջին հերթին բնականաբար գերիների և քաղաքացիական անձանց մասին է, որոնք շարունակում են բավել Բաքվում, չնայած տարբեր հորդորների Ադրբեջանը հրաժարվում մարդկանց վերադարձնել Հայաստան։ Երկրորդ կարևոր խնդիրը դա միջազգային հումանիտար կառույցների մուտքի հարկելափակումն է։ Արցախի հանրապետությունը այդ կառույցները ցավոք սրտի հնարավորություն չունեն աշխատելու այդ տարածքներում։ Ինչպիսին եք դուք տեսնում միջազգային հանրության դերակատարում այս երկու Հայաստանի համար երկու կարևոր հարցերի հանգուցալուծման առումով? Շնորհակալություն։ Ես հավատում եմ, եւ մենք տեղյակ ենք, որ բազմաթիվ հետաքրքիր շահագրգռված կողմեր մտադիր են բարի գործեր իրականացնել։ Մենք ունենք անմիջական հարևաններ տարածաշրջանի Մինսկի համանախագահների խումբը, եւ ինչ էլ որ լինի, մենք պետք է գործընթացը ուղղորդենք ԵԱՀԿ-ի շրջանակներում։ Մի հստակ ուղերձ եմ ուզում հավել. Միջազգային հանրությունը չի կարող փոխարինել քաղաքական կամքը կողմերի ընտրու առարկա։ Միջազգային հանրությանը պետք են Երևանը, Բաքուն, ադրբեջանցիները և հայերը, որպեսզի նրանք կամք դրսևորեն այդ ուղիով առաջ գնալու։ Մենք գիտենք, որ վերքը դեռևս բաց է, և դուք հիշատակեցիք այն խնդիրները, որոնք առկա են. Կարգավիճակի հարցը, սահմանների հարցը, Լեռնային Ղարաբաղի մի շարք բաց խնդիրներ դեռևս առկա են, բայց ինչ որ ես ասացի սկզբում և հողմարեցի դրան, ես այն տպավորություն ունեմ, որ ավելի խրախուսված եմ այժմ, քան անցյալ ամառ, քանի որ տեսնում եմ ճիշտ ուղղությամբ ձեռնարկող քայլերի նշաններ Ավստրիայի և Եվրոպական Միությանը, և նաև ԵԱՀԿ-ի անունից եմ հուսով եմ խոսում, որ մենք պատրաստական ենք օգնելու, բայց դուք պետք է ցանկանաք ընդունել մեր օգնությունը։ Մենք կարող ենք որպես միջազգային հանրություն միայն որոշակի ճանապարհ կտրել։ Ես հիմա տեսնում եմ պատրաստականությունը ճիշտ քայլերի դիմելու, և քաջություն է պահանջվում դրա համար, և անհրաժեշտ է տեղի առաջնորդների կողմից երկու երկրներում էլ։